Վրաստանի կառավարությունը դատապարտում է Մոսկվայում տեղի ունեցած սարսափելի ահաբեկչությունը։ Վրաստանի կառավարությունը դատապարտում է Մոսկվայում տեղի ունեցած սարսափելի ահաբեկչությունը, որի արդյունքում տասնյակ անմեղ մարդիկ են զոհվել։ Մենք ցավակցում ենք ռուս ժողովրդին, ցավակցում ենք մահացածների ընտանիքներին, վիրավորներին, մաղթում ենք շուտափույթ ապաքինում, նշված է հաղորդագրության մեջ։ Հիշեցման կարգով մարտի 22-ին երեկոյան ժամը 18:00-ի սահմաններում մերձ Մոսկովյան Կրասնոգորսկի Կրոկուս Սիտի Հոլ համերգասրահում ավտոմատ հրազենով զինված մարդկանց կողմից հարձակում է կազմակերպվել, վերջիններս ներխուժել են համերգազրահ և կրակ բացել համերգի մեկնարկին սպասող մարդկանց վրա։ Այնուհետև շարժվել են դեպի դահլիճ, որտեղ հազարավոր մարդիկ սպասում էին պիկնիկ խմբի ելույթին։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամները կոչ են արել բոլոր պետություններին ակտիվորեն համագործակցել Ռուսաստանի հետ ահաբեկչության մեղավորներին պատասխանատվության ենթարկելու համար։